դեպի գնդակը հասնում է, փոխանցում է եւ շատ վտանգավոր է բացված Շիվը։ Այո, խաղից դուրս վիճակ չկա եւ տեսնում եք ինչպես է լինում։ Սա ուղղակի Դավիդյանին, բարձրից փոխանցումն է Նադովիչ եւ գոլ։ Գոլ շատ արագ Փյունիկը հավասար է ստում է Շիվը 24-րդ րոպեին, ընդամենը 3 րոպե։ Պանջվեց մեր չեմպիոնից պատասխան գոլը խփելու համար եւ Ժունինյոն է այսպիսի հաջող միացում անում ստանդարտին այս գրոին 1-1։ Ոչինչ կորած չէ, Փյունիկը վերադառնում է խաղ։ Սխալվեցին նաեւ Դուդելանջի պաշտպանները, այսպիսի անսպասելի նվեր ստացավ Փյունիկը եւ շատ արագ կողնորոշվելով գրավեց, որովհետեւ որակավորման երկրորդ փուլի ամենավերջում Փյունիկը ընդուկ մոտենում է հաջորդ փուլին, իսկ որակավորման երրորդ փուլում մեր չեմպիոնը չի խաղացել։ 4-1 Եվ խաղի ավարտին մնում է 5.5 րոպե, հիմնական ժամանակի լավ, եթե այդքան տարակեր եք։ 5 րոպե գումարածային իշք ավելացնի մրցավարը, պետք է դիմանալ ու կերտել այս փայլուն հաջողությունը, Փյունիկը ուղղակի հիացնում է։